ազատության մասին ինչ կասեք, շահստաբանները նշում են, որ դա կարող է մեր երկրի համար ծնունդներ առաջացնել։ Գիտեք, անցումային արդարադատությունը մի գործիք է եւ գործընթաց է, որը կարող է երկրի համար լավ օգտագործվի կամ օգտագործվի վատ։ Այսինքն գործինքը ինքը չի բնորոշում դեռ նրանով կատարվող աշխատանքի որակը։ Բայց որ այդ գործիքը անհրաժեշտ է, դա մեզ համար որևէ կասկած չի հարուցում։ Գործիքը առաջին հերթին անհրաժեշտ է մի պարզ պատճառով, որ մենք անցում ենք կատարում բռնաճնշումների վրա, ավտորիտարիզմի վրա, կոռուպցիայի, ավազակապետության վրա հիմնված մի հասարակարգից, հասարակությունից դեպի ժողովրդավարություն։ Բայց մենք պետք է մի բան հասկանանք, որ այդ տարիների ընթացքում կուտակվել են բազմաթիվ խախտումներ, այսինքն հազարավոր մարդիկ զրկվել են իրենց ֆունդամենտալ իրավունքներից։ Մարդկանց սպանել են եւ մարդի մեկի ոչնչացումը այդ ամենի չի գագաթնակետն էր։ Հարուներով վիրավորվածներ կան։ Եվ ասում եմ, մենակ այդ բախման խնդիրը չէ։ Մարդկանց հեռացրել են հազարներով իրենց աշխատանքից, մարդկանցից սեփականություն են խլել։ Ես կարող եմ այդ օրինակները բերեմ, եթե ձեզ հետաքրքրում է։ Այսինքն, այսօր մենք ունենք վիրավորված հասարակություն, որը օտարվել է պետությունից։ Եթե հիմա կա մի իշխանություն, որը վստահություն է ներշնչում, որ ինքը կարող է այդ հարցերը լուծել, դա դեռ չի նշանակում, որ այդ հարցերը ավտոմատ կերպով լուծվել են։ Այդպեսի բան չկա։ Այն ինչ որ մենք ունենք, ես դրա մասին անպայման խոսելու եմ, դա ընդամենը ժամանակավոր զինադադար է ժողովրդի եւ կառավարող վերնախավի միջեւ, որովհետեւ ժողովուրդը, հասարակությունը դեռ իր իրավունքները չի վերականգնել։ Հասկանում եք, անցումային արդարադատության ամբողջ իմաստը իրավունքների վերականգնումն է։ Այսինքն, այդ բոլոր մարդիկ պետք է հաշտվեն իրենց պետության հետ։ Ու ձեզ ասեմ, բոլոր հասարակություններում գործընթացը առաջ է գնացել, միայն եթե ստեղծվել է դրա համար գլխավոր գործիքը, որը կոչվել է ճշմարտության և հաշտության հանձնաժողով, դա եղել է պետական միջգերատեսչական մարմին, որը զբաղվել է բոլոր քաղաքացիների, ում իրավունքները ոտնահարված են, բոլոր այդ մարդկանց, այդ քաղաքացիների իրավունքների վերականգնումը։